Երբեք նա չեմ եղել։ Ինձ այդպես են դաստիարակել։ Լինել ուժեղ։ Սեպտեմբերյան պրեմիերային ընթառաջ պարոնյանցիները մոռացած արձակուրդի եւ սաստիկ շոքի մասին պատրաստվում են նոր ներկայացման բեմելին։ Մայիսից սկսած Երևան Ղազանչյան թատերասրահը ձևավորում է իր ինքնուրույն խաղացանկը, որն այժմ կհամալրվի ամերիկացի մեծ դրամատուրգի Նիլ Սայմոնի «Յոնքերսու մոլորվածները» պիեսի բեմադրությամբ։ Այս գործն առ այսօր հայերեն թարգմանված չէր եւ Մարո Մադոյան Ալաջաջյանն այն թարգմանել է հատուկ պարոնյանցիների համար։ Բեմադրող ռեժիսոր Հակոբ Ղազանչյանը հակասություններով ու ցավոտ հիշողություններով հարուստ այս ընտանեկան դրամայում շատ գահերներ է տեսնում մեր պատմական իրողությունների հետ։ Շատ իմ կողմերով նման մեր հայերի ճակատագրին դարձյալ առաջին համաշխարհայինի արդյունքում Ամերիկա գաղթած ընտանիքի պատմությունը, որտեղ յուրաքանչյուր զավակ կարծես իր համար կերտեց մի ունիկալ ինքնատիպ ճակատագիր։ Գերմանիայից ներգաղթյալ հրեական քուրնից ընտանիքի դժվար ճակատագիրը ընտանիքի մորը ստիպել է քնքշանքի փոխարեն երեխաներին ողբապատե դաստիարակությամբ մեծացնել։ Կերպարի հակասականության մեջ նրա մարդկային թուլությունները գտնելը կերպարային լուծումների լավ հնարավորություն է համարում Տիգրանուհի Տեր Մարկոսյանը։ Շատ ինչալուց հակասական, ոչ կարելի է իրեն բացասական համարել, ոչ կարելի է դրական համարել։ Այսինքն ինքը իր ժամանակի իր դասերակության արդյունքն է։ Փորձառու գործընկերների հետ թատրոնում իրենց առաջին քայլերն են անում երիտասարդ դերասանները, ասում են կերպարները բացահայտվում են հենց փորձերի ընթացքում։ Իրականում շատ հետաքրքիր է, որովհետև իրանք անընդհատ բացվելու տեղ ունեն։ Մենք նոր բացահայտում ենք կերպարը հենց պիեսի մեջ։ Մի քիչ մտածեցի, բայց արդյոք կստացվի, բայց հենց առաջի փորձերի ընթացքում միանգամից հարդ գնաց։ Քուրնից ընտանիքի երեխաների բարձ ճակատագիրը ստիպում է մորը ոչ թե մայր, այլ խիստ ուսուցիչ լինել, որը կարող է նաև փշրել իր զավակների երազանքները։ Շատ կարևոր է, որ ծնողները ուղղակի չկոտրեն իրենց զավակների երազանքները, այլ SPS-ը հենց այդ երազանքների մասին է։ Դերասանական խումբը մեծ ոգեշնչումով է աշխատում Ղազանչյան թատերասրահի կամերային տարածքում։ Նախընտրում են անմիջական և մտերմի կապը հանդիսատեսի հետ և դրվագ-առ-դրվագ ամբողջացնում Սայմոնի դրամատիկ պատմությունը։ Սեպտեմբերի 8-ին և 9-ին մոլորվածները բեմադրության նորամուտով կբացվի Պարոնյան թատրոնի նոր թատերաշրջանը։ Վահե Դավթյան, Նունե Ալեքսանյան, Աշոտ Խաչատրյան, Տուրեր։